Panikci Armen Arevikyani aygu tsarrere sksel en choranal, teyev tarazashrjanum mets jrambar ka, bats gyughe vorokman jur chuni. Ambogh tarazashrjane galis letsvumen tanzi zhamanak panik hamayk, 1 kilogram tanze gnumen 300-400 dramov sarnaran dnelu hamar. Antsial tari ambogh gyughits 10 tonna tanz chkaratsin tanein. Yepor 100,000 tonnanerov tanzer eghn panik. Ճուրջկա ծառներին չի հասնում, խմելու ջրով են մարտիկ, ծառը ջրում շատ բարձր թանկարժեք հաճույք է խմելու ջուրը հաշվի ճով տալիս են։ Անցյալ տարի ամեն ամիս իմ հայատիս, իմ հողամասիս բերքը ջրելու համար օգտվել են ոչ թե ոռոգման ջրից, խմելու ջրից, ու ամիսը 20,000-22,000 ջրի վարձ եմ ես ուզել։ 20-22,000-ի ես կարնեի 200-300 կիլո լավանդիր խնձոր։ Էլ ինչի՞ կտանջվեի։ Շիրակի մարզի Փանիկ եւ մի քանի այլ գյուղերի ворոկելի հողերը դարձել են անջրդի։ Մանտաշի ջրամբարից բաց թողնվող ջուրը բավարար չէ տարածաշրջանի բոլոր համայնքների համար։ Զրկվելով հողից եկամուտ ստանալու հնարավորությունից շատերն արտագաղթել են։ Կարապետ Մուրադյանը գյուղի տների դռներն է ցույց տալիս, որոնք արդեն տասնամյակներով փակ են, հնարի կողքին նորերն են ավելացել։ Այն մեկ անցյալ տարի է գնաց է, տղան ընդեղ էր, մորն էլ տարավ, ես փակվեց այդ դուրն էլ փակվեց։ Այս մի կտոր հատվածում 6 տնից 3-ը փակ է։ Հետո հենց դաշտերը ցույց տվեց, թե աշնանացան գարուբերքը ինչ վիճակում է, ջրովի ցանկատարածություն է, բայց անջրդի է մնացել։ 3 տեղացած անձրևը փրկություն էր, բայց հողն էլի ջրի կարիք ունի։ Հողի խոնավությունը փորձում են այս կարգի։ Էսի արդեն խոնավությունը բավարար չէ, չի կպնում իրար։ Կպտի նորմալ կպի իրար։ Ասենք այն ջոր խոնավություն չկա, բայց բավարար էլ չէ։ Ասենք ես էսօր 2 ծանձրև չկա, ես բույսը էլ չի բոյ երկարի։ Հասկը չի բարձրանա։ 3000-ից ավելի բնակիչ ունեցող Փանիկի գյուղապետ Վարդան Մակեյանը օրերս ворոգման ջրի հարցը բարձրաձայնել էր Գյումրի այցելած տարածքային կառավարման նախարարի պաշտոնակատարի հետ հանդիպմանը։ Ջուրը կա, բայց մի քանի գյուղեր այն այդպես էլ չի հասնում ու ворոգման սեզոնին ջուրը գյուղերի միջև կռվախնձոր է դառնում։ Վերին հատվածի գյուղերն օգտվում են, իսկ ներքևի 4 գյուղեր այն գրեթե չի հասնում։ Հետևաբար գյուղացիներն էլ տարեց տարի ավելի քիչ հող են մշակում, առաջարկում են ворոգ ման փակ համակարգ կառուցել։ Փուլիսի կեսերից նոր մի ջուր հասնում է մեզ ворոգման համար։ Այդ բավարար չէ։ Իհարկե բավարար չի, գոնե 3 անգամ պետք է փույսը ջրի, որպեսզի մինիմում եկամուտ տա։ Այսօր մենք ուղղակի մենք մեզ ենք խապում, գյուղացին իրեն խապում է, որ վայ այգին լավ ջուր կա, ոսան է դերը, որպեսզի ուրախանում է, բայց այդ օկում ինքը բերք չի ստանում։ Մեր տարածքում մոտ 900-ից 1000 հեկտար է, որի մոտ 60% չի մշակվում։ Փանիկի համայնքապետն ասում է, 5 տարի առաջ կազմված նախաշվի համաձայն փակ համակարգի կառուցումը մոտ 1 միլիոն դոլար կարժենա։ Դա հիմնովին կլուծի մի քանի գյուղերի ворոգման հարցը։ Ջրային կորուստները, հողային ավազաններ, մոտավորապես 70-80% ջրի կորուստ է։ Ենթադրենք 2 կուբամետր ջուր են բացում Մանտաշի ջրամբարից, մեզ մոտ հասնում է 300-400 լիտր ջուր լավագույն դեպքում։ Այն է մեր մոտ է կորչում։ Սա է իրականությունը։ Այսինքն Փանիկ գրեթե ջուր չի հասնում։ Իրոք գրեթե ջուր չի հասնում։ Դրա համար մենք միշտ բարձրացրել ենք հարցերը կամ մեր ծայրամասային գյուղերին՝ Մեղրաշեն, Փանիկ, Անուշավան, փակ համակարգով, կամ ինչպես հիշում եք, նախարարը ազանգեց, որ մինի ջրամբարներ են կառուցվելու, եւ այդ մինի ջրամբարի տեղը կա, մնում է մասնագիտական հետազոտություններ անել եւ մինի ջրամբարներ կառուցել, որբիսի այս մեր 3 գյուղերի ворոգման ջրի հարցը լուծում ստանա։ Եթե չկա ջուր, չկա անասնապահություն, չկա հողագործություն։ Փանիկում ворոգման ջրից բացի նաև խմելու ջուրն է խնդիր։ Տանձորակներից ջուրը գալիս է, բայց ինչպես ասում է Տիկին Նոեմզարը, տարօրինակ համու հոտ ունի։ Դրանից առաջ տարիներով ջուր չունենք։ Հիմա լավ է, բայց դե շատ կեղտոտ։ Որը լավ է չէ։
Հլկարնան գլուխի դանձրևների ժամանակ որ կակ տեսնի կաղավոր է, խմել հնարավոր չէ։ Այն չէ կանում, ոնց է։ Երածրած կամ խանութից թողած չուր, ահավոր, այս հաստության տեղմը, ու հոտելա հոտ, ահավոր։ Արագածի լանջին կառուցված Մանտաշի ջրամբարից, որի ջուրը և ոռոգման և խմելու համար է օգտագործվում, ջուրը գյուղերը հասնում առանց զտման կայանի, միայն քլորացվում է։